You know, Alfred, you start 1, 2. Okay. Ամպերությունը կյանք է, ինչ կկահա աղթի կյանքում հերոսին, եթե չլինեն կինն ու գինին, Հովհանես Թումանյան, խախուտ մակույքով հանձվիր ծովին, քան թե հավատա կնոջ երդուին, Ավետիք Իսահակյան։ Կինը թեկուզ առօրյայում համարում է թույլ էակ, բայց նրա մեջ պարփակված է ամեն լավ բան երկնքիտակ, չարչարվում է օր ու գիշեր, ոչ քուն ունի, ոչ դադար, ծանրակրչել աշխատանքը թանկ է գովեստին արդար։ Կինը մի թեյակ է մի, այնքան չնչին ու նշտեմ, որ նրա մեջ դու չես տեսնում լավ հատկություն, վեհ, վսեմ, չէ որ կնոջ մեջ հուսված կապ է երկու աշխարի, թե երկնքի ու երկրի, թե ծննդի ու մահի, խորհիր, թե ինչ պետի լինի քո ապագան ու ներկան, գտիր ամուր ընտանիքիդ ուրիշ ճամփա իսկական, եթե լուծես ընտանիքիդ խառն հանգույց այս կյանքի, խելքով և թե գործով բնավ, ոչ ոք էլ քեզ չի ապրի, թե ուզում ես քեզ չողակի չարչարանքի պիրկ շղտան, թե ուզում ես օրվա թասումը թույն չլցվի դառնության, համբերության մասին պետք է մենք մտածենք անպայման, քանզի դա մեզ կյանք է տալիս ու պատճառ է մեր մահվան, համբերությունը սկիպ չունի և գործում է հարատև, նա չգիտի ոչ ցասումը, ոչ զայրույթը ծանրաբեր, անդադարում հանգիստ տալիս զայրացածին նա զգաստ, ջղայնացած մարդը ընմիշտ և տկար է և նվաստ, համբերություն կյանք է տալիս ու բարիքներ պայքերում, պարգևում, ուժ է տալիս, միտք է տալիս ճիշտ գործելու մեր կյանքում, օգոստոս 208-ի տպագրված է նոյեմբերի նոր կյանքում։